18 տարի տարբեր բնակարաններում վարձով ապրելուց հետո Ստեփանյանների ընտանիքն իր սեփական տունն ունի։ Այն կառուցվել է Արտաշատ քաղաքում, Viva MTS-ի եւ Fuller տնաշինական կենտրոնի բնակարանաշինության ծրագրով։ 5 ամիս տևած շինարարական աշխատանքներն ավարտվել են ձմռանը։ Մեզ համար ցուցանիշը, որ հաջողվել է կամ չէ, ոչ թե բաց կառուցելով կամ ինչ որ արաստա կապելով, այլ եւ որ մտնում ենք ներս ու տեսնում ենք երեխաների դեմքի վրա այդ ուրախություն եւ իրենց աչքերում այն փայլքը, դա արդեն մեծ ավացույց է, որ այս ծրագիրը դարձել է իրականություն եւ հաջողվել է։ Տիկին Կարինեն որդիներին միայնակ է մեծացրել։ Փոքրը Սարգիսը վաղաժամ ստանձնել է տան տղամարդու դերը եւ օգնում է մորը առողջական խնդիրներ ունեցող ավակ եղբոր խնամքի հարցում։ Շինարարական ամբողջ աշխատանքի ընթացքում Կարինեն ու որդին եղել են շին հրապարակում եւ հնարավոր ամեն ինչով օգնել, որ տան կառուցումը շուտ ավարտվի։ Տան տիրուհին դրսևորեց հայ կնոջն բնորոշ բավականին մեծ տոկունություն եւ ծգտում ընտանիքը պահելու, ընտանիքի ապագան կերտելու համար։ Շատ դժվար է եղել, բայց հիմա ոնց որ ես տունը հիմա քննում եմ, գլուխը դնում եմ բարձիս, հանգիստ, ոնց որ հանգստանամ, վերջապես ես իմ տանն եմ։ 13-ամյա Դհոլահար Սարգիսը տան կառուցման նորանդակելու համար շնորհակալություն իր նախընտրած ձևով է հայտնում։ Հյուրերի համար դհոլ է նվագում։ Ստեփանյանները իրենց նոր տանը արդեն բնակարանամուտ եւ ամանոր են նշել։ Լենա Գևորքյան, ժամը լրատվականի համար։